Երկիրն Այրին այս անգամ հովքում է։ Տավուշի մարզի Հովք գյուղը Աղստևի հովտի ձախափնյալանջին է։ Այն սահմանից 30 կիլոմետր հեռավորության վրա է։ Այստեղ հազվադեպ են լսվում հակառակորդի կրակոցները, այն են միայն գիշերվա խոր լռության մեջ։ Մարդիկ պատերազմը զգացել են սեփական մաշկի վրա, փախել են 90-ականների ազգամիչյան կոտորածից, բայց այսօր խաղաղ երկնքի տակ են ապրում։ Ինչով են երիտասարդները գյուղում զբաղվում։ Երիտասարդները գյուղում զբաղվում են հիմնականում գյուղատնտեսությամբ, ցավոք չկա ժամանցի վայր, չկա մշակութային օջախ։ Ի՞նչ շատ են երիտասարդները գնում գյուղից։ Որպես հիմնական գնալը ոչ, իսկ սեզոնային աշխատանքով, աշխատանքի առումով այո, կա դուրս են գալիս սեզոնային աշխատանքի հետ վերադառնում, քանի որ աշխատանքը նույնպես խնդիր է գյուղում։ Իսկ ինչ կփոխեիք գյուղում, ինչ խնդիր ունի գյուղը, հատկապես այն կարևոր խնդիրը, որ կլուծեիք։ Գյուղը կարելի ասել ինքը բավականին գեղեցիկ գյուղ է, շատ գեղատեսիլ, վայրը, բնությունը, մաքրոթը, բայց ինչպես ասեցի, խնդիրը աշխատանքն է, համենայն դեպս, եւ որպեսզի երիտասարդները այստեղ մնան, ավելի շատ աշխատանքի տեղ էր։ Չնայած վերջին շրջանում դիտվում է, որ տուրիզմը զարգանում է, հատկապես էկոտուրիզմը, եւ շատ լավ կլինի, որ հնարավորություն տանք մեր երիտասարդներին զարգացնել էկոտուրիզմը, զբաղվածություն ունենալ, աշխատանքի տեղեր ունենալ, որպեսզի գյուղից դուրս չգա։ Չէի ասի, որ շատ դուրս են գալիս։ Չէի ասի այդպես, որովհետև բոլորն էլ շատ սիրում են իրենց գյուղը։ Եթե դուրս են գալիս, միայն աշխատանքի առումով։ Իսկ պատմության ուսուցչուհի եք, թե դպրոցում։ Այո, աշխատում եմ դպրոցում։ Ինչ կարևոր խորհուրդներ եք տալիս երեխաներին։ Միանշանակ առաջնայինը դա հայրենասիրությունն է, որը այս ժամանակաշրջաններում է շատ-շատ կարևոր է, շատ պետք է, եւ ամբողջ կյանքում դա պիտի մեզ ուղեկցի։ Լինեն արդարացի, ճշմարտախոս, կարեկցող։ Այսինքն ի՞նչն է փոխվել հա սերունդների մեջ։ Իհարկե կյանքը առաջ է ընթանում եւ դա չի կարող չազդել ոչ մեկի վրա, այսինքն բոլորիս վրա էլ դա ազդում է, հատկապես մեր երիտասարդների, մեր սերունդներին։ Եվ լավ կողմով, իհարկե եւ վատ կողմով, բայց կարելի ասել, որ ավելի շատ լավ կողմով։ Գյուղը մեկ բառ ինչ ասոցիացիա եք ունենում։ Գեղեցիկ բնություն, հով, զով, շատ գեղեցիկ է մեզ մոտ, կարելի ասել դրախտային բնություն ունենք։ Եվ հավատացեք, առաջին անգամ մեր գյուղ եկողները, երկրորդ անգամ նույնպես ուզում են գան, երրորդ եւ ավելի անգամ ուզում են այստեղ բնակություն հաստատել։ Մտահոգված է մեր երկրի այս իրավիճակից, անվտանգությունից, այո, բոլորն են մտահոգված են, հուսանք, բայց լավատես սորեն են։ Այսպես լծված հուսանք, որ ամեն ինչ լավ կլինի եւ այս ամեն ինչը կանցնի, կթողնենք ետևում եւ կշարունակենք մեր բնականոն կյանքը։ Կուզեի, որ գյուղում զարգացման ծրագիրներ շատ լինեն, դրա մասնորային ծրագրեր լինեն, ընթացք եւ հնարավորություններ տանք մեր երիտասարդներին, որպիսի լծվեն աշխատանքի, բացի գյուղատնտեսությունից, բացի երիտասարդանքներից նաեւ ունենան այլ եկամտի աղբյուրներ, քանի որ այս գեղեցիկ բնությունն ու մաքուրոթը կարելի է ճիշտ օգտագործել եւ այո, նրանց նաեւ շահույթ ստանալ եւ նաեւ երիտասարդներին կապել գյուղի հետ։ Հովքի խիտ անտառներում վերջերս է գտնվել գյուղի կարևոր մշակութային վայր դարձած մատուռը։ Ընդամենը 5 տարի առաջ գյուղացիները ամենափրկիչ մատուռը ազատել են հողի շերտից։ Ըստ տեղեկությունների այն 12-րդ դարի կառույց է։ Պահպանվել են նաև 5 խաչքարեր։ Մատուռի գտնվելուց հետո ամեն տարվա մայիսի 18-ին գյուղացիները հավաքվում են այստեղ նշելու իրենց խաչի օրը։
Ինչպես կբնորոշեք այս գյուղի բնակիչներին? Այս գյուղի բնակիչները ճիշտ ասած սաղն են լավ ժողովուրդ են, ճիշտ որ խոսանք էլի, տենց մեկը մեկի չուզող բան չկա, հա, շատ լավ ժողովուրդ են, համերաշխ են, հա, վերևի թաղամասը ընդեղ են շատ լավ ժողովուրդ, մեր թաղամասի մասին էլ կարալ չեմ ասեմ, ինձևի շատ լավ, երևի նմանը չկա մեր, այս գյուղումը մեր թաղամասի բանը չկա, իսկականից։ Լավ հարևանություն եք անում։ Շատ լավ հարևանություն ենք անում, ու իրար հետ ոնց որ մի տան նման, այս թաղամասը եղել է շատ մարդկանցով լիքն եղել, հիմա չկա այդքան մեծ են եղել, մահացել են, բայց սաղ ինձ հետի մոր հոր նման, ես էլ իրանց աղջկան նման, միշտ ծառայել եմ, հիմա էլ եմ անում։ Ոնց հա սկսվում Հովքի բնակիչների առօրյան։ Առավոտը որ բացվում է, անասնապահություն են անում այստեղ, ամեք իրանց անասունը տանում են դաշտ, հերթով պահում են, դրանից հետո էլ որ գալիս են տուն, ամեք իրանց հողամասով են զբաղվում։ Դժվար է գյուղի կյանքը։ Շատ դժվար է։ Ինչով է դժվար։ Ամեն տեսակետով էլ դժվար է։ Ճիշտ ասած գյուղից որ քաղաքից որ գալիս են գյուղ, գիտեն այդտեղ որ ամեն ինչ էլ կա, դա շատ հեշտ է, բայց դա շատ դժվար է։ Ճիշտ է, քաղաքում էլ իրան դժվարություններ ունի, բայց գյուղի կյանքը։ Իսկ ինչ դժվարությունների գնով է, հա, այս ամեն ինչը տրվում գյուղից։ Չարչարանք շատ է։ Իսկ հայ մարդու խնդիրը, մտահոգությունը այսօր որն է։ Ապրելակերպն է։ Գյուղացը ապրելակերպն է, հետո մեկ էլ խաղաղությունն է աշխարհին, այդ դժվարությունների ստույգ կյանքը։ Իսկ սիրում եք կյանքը։ Կյանքը ով չշիտ սիրել, կյանքը սաղն էլ կսիրեն, որ մարդ ինչքան վատ լինում է, ասենք, այն վերջ շնչումն էլ որ լինում է, այն մարդն էլ սիրում։ Ենք այսօր պատրաստելու։ Այսօր կպատրաստենք չորաթան, որը մենք Հովքում շատ ենք սիրում, ինձ համար ինքը մի քիչ անծանոթ ուտեստ է եղել, երբ որ հարս եմ եկել, այսպես ասած, տատիկ-պապիկից եմ սովորել եւ սկսել պատրաստել։ Ինքը սովորական մածունից հարում են խնեցիով, ստանում ենք թան, թանը քամում ենք, երկար process է իրագործողություն, շատ աշխատատար է։ Հիմա արդեն ինքը պատրաստի վիճակում է ու իրան նաև ժամանակին չորացրել են, ինքը ձմռանը կաթնամթերքը երբ որ վերջացել է, իրան ջրով բացել են ու օգտագործել խաշիլի համար, այսինքն սխտոր մածուն են սարքել, այսպես ասած, ու նաև պատրաստել են չոր հացից, փռան չոր հացով ճաշ, որը շատ-շատ են սիրում մեր մեծերը, հիմա մի քիչ մեր քինքին անսովոր է, բայց իրանց համար շատ-շատ սիրելի է, Հովքում շատ ընտանիքներում կտեսնեք այսպիսի ճաշատեսակ, որը հաճելի է եւ հիմա մենք կպատրաստենք եւ դուք եւս կամտեսեք եւ կասեք ձեր կարծիքը։ Բաղադրիչները չորաթանն է, փռան հաց, չոր վիճակում պիտի լինի ինքը հին, այսպես ասած, ալյուրը, ջուր ու յուղ հալած։ Վերցնում ենք չորաթանը։ Այսպես ասեմ, եթե ամեն մի անձի համար մի բաժինը մի գթալ է, ավելացնում ենք, եթե քանի հոգի ենք, այ այդքանը բավարար է մի համ, հա։ Մենք կարող ենք 3 հատ ավելացնենք։ 3 բաժին կսարքեն։ Ահա։ Վերջ, դուք ավելացրեք ջուրը։ Այսքանի մոտորապես մի 700-800 գրամ, այսքանը հերիք է, բավարար է։ Ահա։ Հիմա հարում ենք։ Այնքան ենք հարում, որ թանանման զանգված ստանանք ու ավելացրեք ալյուր։ Ահա։ Ընթացքում։ Հա, այս խառնելու ընթացքում իրար հետ պետք է միասեր զանգված դառնա։ Ավելացնեմ։ Մի հատ էլ, մի հատ էլ, ինքը թանձրություն է տալու մեր ճաշատեսակին, հերիք է, հիմա ինքան ենք խառնելու, մինչևը ստանանք համասեր զանգված։ Թանի նման, հա։ Թանի նման, իրանց սպասել են պատրաստել, ասենք էլի ձմռանը, տենց գցում ենք, հա, սենց գցում ենք ու ինքը դնում ենք գազի կամ վառարանի վրա, հենց ինքը այս հացի պատառը, կտորը դերա տանում, որ ինքը չշաղի։
Այսինքն այդ ընթացքում, իսկ հետո ուտողների համար, որ ցանկանում է հացը փրթում ենք, այսպես ասած մանր-մանր կտրտում ենք տարայի մեջ, ու ցանկացած չափաբաժնով ավելացնում ենք հացի վրա, ու վրեն դնում ենք արդեն կարակը։ Հիմա սա տանում ենք արդեն գազաջոխի վրա։ Գազաջոխի վրա, եռացնելու։ Ինչ կպատմեք հովքի մասին։ Հովքը շատ գեղեցիկ է, նախ սկսեմ գեղեցկությունին, ես միշտ համեմատում եմ իրեն սարի փեշին մի տնակ, այսպես ասած, ամբողջությամբ մի տնակ, ու ցիրուցանեղած են տները, ճիշտ է, բայց շատ էտ էլ իր գեղեցկությունն ունի, ու մեկ-մեկ որ չեն ասում, ճանապարհները, չգիտեմ, կիսաքանդ են, քանդված են, այսպես կասեմ, եթե այդ քաղաքի շունչը գա գյուղին, թե իր գեղեցկությունը հաստատ կկորցնի այդ նորակառույց շենքերով եւ ամեն ինչով։ Սիրում եք գյուղը։ Ահա որ շատ։ Հա։ Հնարավորություն շատ ունենք, որ կարող ենք գնալ քաղաքում ապրել, բայց այս մեր սերնդին, այսինքն թեկուզ իմ երեխաներին փոխանցելու համար, որ գյուղում ես գնացի, մյուսը գնաց, հաստատ վերջում կդատարկվի, ու մենք բոլորս գիտենք, որ մեր գյուղերն արդեն ծերացման, շատ գյուղեր ունենք ծերացման եզրին են, հենց յետասարդ սերունդ չունենալու պատճառով։ Դրա համար փորձենք յետասարդների համար ինչ-որ մի բան ստեղծենք ու պահենք գյուղում։ Իսկ առաջինը ինչին եք սիրահարվել գյուղի։ Ընդհանրապես մանկությունս անցել է սարերում, հենց հովքի սարերում, տատիկիս հետ միշտ սարն էինք բարձրանում ու շատ ինձ անհամբեր սպասում էին մայիսի վերջը, որ արձակուրդները տան ու ես վրա սար գնամ։ Ինչն է ձեզ ոգեշնչում այս գյուղում։ Այս գյուղում Երևակայի փոքր լինելը, մարդկանց մտերմությունը, ջերմությունը, իրար հանդեպ այսքան սիրով լինելը, չգիտեմ, այդ ամեն ինչը կապվում է նաև բնության հետ, չարչարվելը, այդ մեկը մեկու արդեն հասկանալը, այդ ամեն ինչը գեղեցիկ է եւ հետաքրքիր։ Ու ես մեծ սիրով այստեղ ապրում եմ ու հուսամ միջև վերջ խոսքիս տերը կլինեմ ու գյուղից դուրս չեմ գա։ Այս դժվարություններ էլ շատ կան գյուղում։ Ահա որ շատ, իհարկե, բայց ասում եմ դժվարությունները մարդուց ուժեղ չեն հաստատ, մարդը կարողանում է այդ դժվարությունները հենց դրա համար, որ մարդը ուժեղանա։ Հիմա ասենց մի մարդկանց մեջ մի գիծ ամտել, որ պիտի ամեն ինչ անեն յուրովի Երևան, այսպես ասած սոցկայքերում, բայց իրական կյանքը սոցկայք չի ու իրական կյանքը այս այս այ իհարկե ես ենք, մենք ենք, չարչարվում ենք, հավաքում են առավոտերը, որ ցենց վեր են կենում ու արդեն աշխատանքի եմ գնում ու ճանապարհին միջև հասնել աշխատանքի վայր, տեսնում ես մեկ անասունն է տանում, մեկը խոտ ահնձում, մեկը այգին է մշակում, ու դա այդ ամեն ինչը գեղեցիկ է յուրովի։ Ոնց եք հասցնում այսքանը, ցենց տան գործերը, աշխատանքը, գյուղի կյանքը, շատ դժվար է, չէ՞, բայց ոնց եք հասցնում։ Այ կնոջ կերպար ամեն ինչ հասցնող է։ Որ ասեմ, ցենց ամեն ինչ անում եմ ու հասցնում եմ, չէ՞, կարևորը ամեն ինչ անում եմ առաջնայինը բաց չթողեմ, ու այն ինչ որ կրկնվելու է, դա իմ նշանաբանն է։ Եթե ես ամանը լվանալու եմ հաջորդ օրն է կանալում, հաստատ չեմ լվանա, երեքուս միջոցառումը բաց չեմ թողի, որովհետև այդ միջոցառումը հաստատ նույն ձևով երկրորդ անգամ չեմ կարա նայեմ։ Հարուստ է լճերով, գյուղի տարածքում կա 3 լիճ, մի մասն արհեստական են ձկնորսության նպատակով, մի մասն էլ ծառայում է որպես հանգստի վայր հովքի բնակչության ու դրսից այցելուների համար։ Պապուս գութան խափան է, ես ներ արցքը
Մենք հիմա որտեղ են գտնվում։ Մենք հիմա գտնվում ենք Տաուշի Քարիլիչ հանգստյան գոտում, ընտանեկան հանգստի գոտի, Հով գյուղում։ Ինքը շուրջ 10 տարվա բիզնես է արդեն, իսկ ինչն էր պատճառը, որ հենց Հով գյուղում հիմնվեց բիզնեսը, որովհետև տուրիզմի ոլորտում Հով գյուղը Տաուշի մարզում առաջի գյուղն է Դիլիջանի հետ կապող, որ պետք է Դիլիջանում տուրիզմը զարգացած է դեռ սովետական ժամանակներից։ Եվ ունի շատ մեծ պոտենցիալ իր բնության առավելություններով։ Այստեղ հիմնել ենք ընտանեկան հանգստի գոտի, ու պասիվ հանգստի գոտի է, երաշտություն բանների, որ մարդիկ ուզում են կտրվեն բնության գրկում, որ ապրեն, ձկնորսությամբ զբաղվեն, նավարկությամբ զբաղվեն և առօրյա հոգսերից կտրվեն։ Ինչի հենց Քարիլիչ ընտրեցիք, ինչով ձեզ գրավեց։ Լիճը ինքը եղել է 1/4 մասը, մեծացվել է լիճը, ինքը հա, ավելացվել, մեծացվել է ու քարի բռի մեջ ոնց որ էլ մի ու անվանվել է քարի լիճ։ Հով գյուղը առավելությունը իր պոտենցիալը տուրիզմի ոլորտում կայանում է նրանում, որ ունի շատ գեղեցիկ լանդշաֆտ, տեսարաններ, լճեր, քարանձավներ, բերդեր, որ տուրիստը կարա գա ստեղ ու մի քանի օր կարողանա ապրի այնպիսի օրեր, որ կյանքում չի ապրե։ Իսկ ինչն է ոգեշնչում ձեզ Հով գյուղում։ Հով գյուղում ոգեշնչում է ամեն ինչ, բնությունը, որ կարողանում ես, ասմա եթե նման լինեն օրերդ բոլոր, կյանքդ կթվա մի օր, ստեղ կարողանում ես ապրես տարանջատվող օրեր, իրար ոչ նման օրեր ու բոլոր օրերը հիշես։ Հնարավորություններով լեբլեցուն է, երբ որ տուրիստ ես ունենում, տանում ես աղջկա բեր, տղու բեր, տանում ես քարանձավներ, մատով, հա։ Հարսի բերդ։ Ինչ դժվարություններ կան, հա, այս բիզնեսում։ Ավելի արագ կզարգանա տուրիզմը, զբաղվածությունը գյուղում, երբ որ բարեկարգ ճանապարհ ունենանք։ Բարեկարգ ճանապարհը, այսօր տուր կամպանիաները հասարակ իմ մոտ մեկ տուր չեն բերում, սպրինտերներ չեն բարձանում, որովհետև ճանապարհի մի հատվածը ոչ բարեկարգ վիճակ է։ Պետք է կարողանաս լավ ճանապարհ ունենաս, որ հասնենք քեզ։ Իսկ երբ մարդիկ այստեղից գնում են, թե կուզ արտերկրից տուրիստները, հովքը ինչպես են բնորոշում։ Երևի ամենաշատը բնորոշում են իր տեսարժան վայրերով եւ հյուրասիրությամբ։ Անակնա, ես ձեզ ոգեշնչում եմ։ Ես բնության մի մասնիկն եմ, ոնց կա չկանչի առանց սրա ես իմ ապրելու ունակությունը զուրկ ես ելնեմ։ Երբ որ քեզ բնության մի մասնիկն ես համարեմ, ու ինչի հենց այդտեղ երաշտություն չենք միացնում, ինչի ասեմ ժխոր չի լինեմ, որ մարդիկ գալիս են բնության ձայներ լսեն, կտրվեն, եթե հեռախոսից ամեն ինչից հասկանան, իրանք ուր են։ Այսօր ես մահից վերցված արձակուրդ ա, սաղզետ արձակուրդի մեջ են, մի օր հող ենք եղել, էլի կդառնանք։ Այս մարդիկ ընկալում չունեն, ինչա բնությունը։ Հա, ասենք ես ասում եմ, խի երաշտություն չկա այստեղ։ Դիտում ես ինչքան ձայներ ես լսում։ Երաշտություն է։ Երաշտություն, առավոտ Բալուսովն են սիմֆոնիա ունի։